Հանունհոր, Եվորդու և Սուրբ Հոգու, ամեն։ Քանի որ առաջ սիրելիներ, հետաքրքիր լուր տեսա, երբ որ այդպես սոց կայք էի այցելել այդպես, և հետաքրքիր մի լուրի ականատես եղանք, Ամերիկայում մի մեքենա էր հրկիզվել, և ամբողջ մեքենան վառվելուց հետո ցույց տվեց, թե ինչպես այդ մեքենայի մեջ վարորդի կողքը Աստվածաշունչ է դրված, և ոչ մի բան այդ գրքին չէր եղել Աստվածաշունչ, և սենց մեծ նկարով նկարել էին, անգլերեն Աստվածաշունչ կոչվում է Holy Bible, հա, և ամբողջ այդ նորությունների աշխարհը, այդ լուրերը տարածվեց, և այդ լուսանկարներն էլ, որ տեսեք, մեքենան վառվել է, վարորդին բան չէր եղել, ոնց որ, և առավել ևս Սուրբ Գիրքը, որ այդ վարորդի կողքը դրված է եղել աթոռին, ոչ մի ձևի չէր հրկիզվել։ Եվ երբ որ նայեցի այս լուրը, փառ տվեցի Աստծուն, ասում եմ, ինձ սքանչելի Աստված ձևեր ունի մարդկանց ասելու, որ տեսեք, իմ խոսքը շատ զորավոր է, և Աստծո խոսքը, Աստվածաշունչը, որ մենք կարդում ենք, հիշենք, որ դա լոգ գիրք չի, այլ Աստծո խոսքն է, և Աստծո սրտի ուղված պատգամն է մեզ, և մենք պետք է այս բանը սիրով ընդունենք, սիրելիներ։ Գիտեք, այսօր մեծ պահքի միջինքի օրն է, հա, պահքը ոնց որ թե կիսվեց, մնաց ևս մի քանի շաբաթներ, որից հետո պետք է պատրաստվենք Քրիստոսի հրաշափառ հարությանը։ Ես չգիտեմ, ձեր հետ ինչպես Աստված խոսում, ինչ ա ձեր սրտի մեջ Աստված դրել, ինչ մեղքեր ա մատնանշել, որ մինչև այս միջինքը դուք այդպես ձեր հոգևոր կյանքի համար աշխատանքներ եք անում, բայց այս ներհայացքը դեպի ներս նայելը շատ օգտակար է լինում մեզանից յուրաքանչյուրի համար, և մենք պետք է այս բանին խոնարհությամբ գնանք առաջ։ Շատերը հանդիմանվում են Աստծո կողմից, և երկու ընտրություն ունեն, կամ այդ հանդիմանությունը ընդունելով շտկեն իրանց կյանքը, իրանց ճանապարհը, այն ինչի վրա Աստված մատը դնում է, և ասում է, այս բանից ես և դուք պետք է հրաժարվենք, մենք ուրեմն պետք է թողնենք, սիրելիներ։ Ընտրությունը մերն է, մենք կարանք չթողնենք, Աստված այլևս չխրատի, չհանդիմանի, և հետո մեր վիճակը, մեր ճանապարհի ավարտը շատ ավելի գեշ կարա լինի։ Այսօր Աստվածաշնչից մի տեղ ենք կարդալու Մովսեսի կյանքի պատմությունից, թե ինչպես է Մովսեսը հանդիպում Աստծուն, և Աստված իրան բաներ է ասում, և ինքը կարծես թե հակադրվում է, մի քանի պատճառներ է ասում, և ի հակադրություն Մովսեսի ինչքան որ ուզում է չանի այդ բանը, ուզում է հրաժարվի, տեսնում ենք Աստված էլ ավելի իրան զորացնում է, և էլ ավելի իրան շնորհքը բազմապատկում է Մովսեսի համար։ Միասին կարդալու ենք, սիրելիներ, Ելից գիրք, երրորդ գլխից։ Հանունհոր, Եվորդու և Սուրբ Հոգու, ամեն։ Արդ Մովսեսը Մադիամի քուր մի իր աներոջ հոթորի հոտն էր արածացնում, և հոտը անապատից այն կողմ քշելով Աստծո լեռը քորեփ հասավ։ Պատմությունը բոլորդ գիտեք, չէ, ինձ թվում է, թե Մովսեսը ինչպես է թողնում Եգիպտոսը, փախնում, գալիս և այս Մադիամի քուրմի մոտ, հոթորի մոտ, անցնում է հովության, իր աղջկան էլ կնության է առնում, և այսպես արածացնում է ոչխարների։ Եվ հանկարծ ասում է մի օր, երբ որ ինքը անապատից այն կողմ քշելով այդ հոտը, ասում է, Աստծո լեռը քորեփ հասավ, և տիրոջ հրեշտակը կրակի բոցով նրան երևաց թփի միջից, և նա նայեց, ահա թուփը կրակով այրվում էր, բայց թուփը չէր սպառվում, և Մովսեսն ասաց, դառնամ տեսնեմ այս մեծ տեսարանը, թե ինչպես է, որ թուփը չի այրվում։ Հետաքրքիր է, միշտ մեր կյանքի մեջ էր, սիրելիներ, առաջի քայլը Աստված է մեզ անում, ասում է, նախ Աստված մեզ սիրեց, հետո մենք իրեն։ Չգիտեմ դուք ոնց եք դարձի եկել, ոնց եք Աստծուն ճանաչել, բայց ինչն է հետաքրքիր, Աստված թե մարդկանց միջոցով, թե տարբեր ձևերով մեր հետ խոսում է, առաջի քայլը միշտ Աստված է անում մեզ, առաջի քայլը մեղավորին միշտ Աստված է անում, սիրելիներ։ Եվ տեսնում ենք, որ երբ որ Աստված այս քայլը անում է,
սպասում է, որ ում հանդեպ քայլ է կատարել Աստված, ում սրտի դուրը բախել է Աստված, ուզում է, որ այդ մարդը իր սրտի դուրը բացի, ուզում է, որ այդ մարդն էլ քայլ անի դեպի Աստծուն։ Եվ ասում է, եթե դու մեկ քայլ անես, հիշում եք ինչ ասում, ասում է, ես 1000-ը պետք է անեմ։ Եվ Մովսեսին էլ ասում է, Մովսեսը դառնամ ասում է, տեսնեմ այս մեծ տեսարանը, թե ինչպես է, որ թուփը չի այրվում, հետաքրքրվում է, ոնց կարա վառվի կենթանի ծառը, թուփը ու չայրվի։ Եվ հետաքրքրությունից դրտված մոտենում է, քայլ է կատարում այս բանին։ Եվ երբ Տերը տեսավ, որ նա դարձավ տեսնելու, Աստված թփի միջից կանչեց նրան և ասեց, Մովսես, Մովսես, և նա ասաց, այստեղ եմ։ Ուրեմն նայեք ինչ հետաքրքիրը, ասում է, երբ Տերը տեսավ, որ նա դարձավ տեսնելու, Աստված սպասում է, և Աստված տեսնում է մեր գործնական քայլը, մենք ինչպես ենք իրեն մոտենում, և ձայն է տալիս, Մովսես, Մովսես, և նա ասաց, այստեղ եմ։ Եվ ասաց, այստեղին մի մոտենա, կոշիկներդ հանիր ոտներիցդ, որովհետև այն տեղը, որի վրա դու կանգնած ես, սուրբ հող է։ Մեր մեծահասակ քույրերը կամ եղբայրները, որ երբեմն եկեղեցի են գնում, կամ մարդիկ շատ հաճախ տեսնում ենք, որ ուխտի են գնում, կտեսնես կոշիկները կհանեն, որ ոտաբոբի գնան Աստծո առաջ։ Որ նորադարձ ենք, ասում եմ, լավ, այս մարդի ինչի է կոշիկները հանել, սենց գնում, ինչի է այս բանը անում։ Բայց երբ որ կարդում ենք այստեղը, հասկանում ենք, թե մարդիկ խոնարհվում են։ Եվ մեր եկեղեցում էլ պատարագի ժամանակ հիշում եք, ինչ հետաքրքիր բան է լինում, երբ որ այդ քահանան կանգնում է խորան, ինչը հիշում եք, գալիս է մի պա, երբ որ ինքը իր սաղավարտն է հանում, կոշիկներն է հանում և այսպես կանգնում է Աստծո առջև, Աստծո խորանի առջև, որը շատ սքանչելի խորհուրդ ունի։ Այստեղ ինչի է Աստված ասում, և այս կոշիկները հանել իր մեջ նաև խորհուրդ ունի, սիրելիներ, որ մենք էլ այս բանը հասկանանք։ Այդ ժամանակ կոշիկները մահացած կենթանու կաշվից էին սարքում, և Աստված չի ուզում, որ Աստծո և մարդու միջև մեղքը, կենթանություն կամ ինչ-որ բան բաժանում լինի, ասում է, արգելք թող չլինի տիրոջ ու մարդու միջև, սիրելիներ, և պատվեր է տալիս նույնպես Մովսեսին, որպիսի հանի կոշիկները, և մեր ու Աստծո միջև մեղքը պատնեշ է լինում, թողենք այդ մեռած գործերը, և կենթանի Աստծուն փնտրենք, և Աստծո հետ հաղորդակցվենք։ Նա ասաց, ես եմ քո հոր Աստվածը, Աբրահամի Աստվածը, Իսահակի Աստվածը և Հակոբի Աստվածը, և Մովսեսն իր երեսը ծածկեց, որովհետև վախեցավ Աստծուն նայել։ Ուրեմն բարձացել է այդ լեռան վրա, և դեմ առ դեմ հանդիպում է այդ Աստծուն, լսում է այդ Աստծո ձայնը, և երբ որ իմանում է, թե ով է իրեն հետ խոսողը, ասում է, մեռելի պես ընկավ, վախեցավ Աստծուն նայի։ Եվ Տերն ասաց, իսկապես տեսա Եգիպտոսում գտնվող իմ ժողովրդի տառապանքը, և վերակացուների պատճառած նրանց բարձրացրած աղաղակը լսեցի, որովհետև ես գիտեմ նրանց վշտերը, և իջա նրանց եգիպտացիների ձեռքից ազատելու, և նրանց այդ երկրից մի լավ ու լայնարձակ երկիր, մի կաթ ու մեղր բխող երկիր բերելու, քանանացիների, քետացիների, ամորացիների, պերեզացիների, խևացիների և հեբուսացիների տեղը։ Եվ ահա հիմա Իսրայելի որդիների աղաղակն ինձ է հասել, ու տեսել եմ այն հարստահարումը, որ եգիպտացիներն են գործադրում նրանց հանդեպ։ Իսրայելը, երբ որ Եգիպտոս էր հասել, հիշում եք, Հովսեփը ընդունեց, չէ, հիշում եք Հակոբին իր հորը, և Հովսեփի միջոցով Իսրայելը մնաց Եգիպտոսում, և Աստված ինչի էր այսպես արել, ինչի թույլ տվեց, որ այդ ժողովրդին նեղեն եգիպտացիները, որովհետև Աստված խոստում էր տվել, որ այդ չի լինելու ձեր երկիրը, ձեզ կաթ ու մեղր բխող երկիր եմ տանելու, և կարծես, թե այս մարդիկ հարմարվել են այդ լավ կյանքին, և մի քիչ հետո այս նեղություններն ա վրա հասնում։ Գիտեք, մեր կյանքի մեջ էլ է այսպես, մենք տեսեք քրիստոնյաներ ենք, բայց շատ հաճախ այս կյանքի փափկասուն իրավիճակները,
այս կյանքում հարմարավետություն փնտրելը մեզ ոնց որ հարմարացնում այս երկրի վրա։ Մենք ոնց որ ավելի քիչ ենք փափագում, որ մտածենք երկնային արքայության մասին, ոնց որ քիչ ենք փափագում, որ ավելի ծանրանանք երկնքում լավ տներ ունենալու, քան այս երկրի վրա։ Մենք ամեն բան անում ենք, որ այս երկրի վրա մեր ժառանգները, չգիտեմ, մենք հարմարավետ լինենք, կարծես թե այլն, լավ է սենց հոգ տանել ընտանիքին, բայց չափից շատ ամրանալ, ապրել նենց ոնց որ թե հավիտենականություն չկա, այս էլ ճիշտ չի, սիրելիներ։ Ուրեմն, երբեմն մեր կյանքի մեջ այս նեղությունները լավ է, որ լինում են, որ հանգարց չլինի, թե մեր միտքը, մեր կյանքը այս երկրին կապվի, այս նյութին կապվի։ Դրա համար բոլորս էլ, ոնց որ առաքյալն է ասում, չէ, գիտեմ աղքատությունը ինչ է, հարստությունը ինչ է, ինչ լավ է, որ այս երբեմն այս փոփոխությունները լինում է, որ մենք էլ չմնանք կապնված այս աշխարհի սկզբունքներին, այս աշխարհի ինչքերին, սիրելիներ։ Ու տեսնում ենք, որ Աստված Մովսեսին ասում է, թե ուր է տանելու, որ ազգերի երկրներն է տալու իրենց։ Ինչի այս քետացիներ, ամորացիներ սրանց տեղ ասում Մովսեսին, որ Մովսեսը պատկերացրի նաև աշխարհագրական դիրքը, մոտավորապես Եգիպտոսից, որ հատվածներում է տանելու իրենց, որ մասերում է տանելու բնակեցնի իրենց։ Եվ տեսնում ենք, որ այս կարևոր բանը, այս բարի լուրը Աստված հայտնում է Մովսեսին ասելով, որ ես ժողովրդի աղաղակը լսեցի։ Մինչև մենք խորությամբ չենք հասկանում դառնության արմատը, մինչև մենք չենք հասկանում մեղքի այս պատճառած վնասը, որ ոնց կարա մեր վրա ազդեցություն ունենա, մենք կարծես թե լիաթոք սրտան չենք կարողանում աղոթք բարձրացնել։ Շատ անգամ մեր աղոթքները կարծես թե պարտականություն լինի, շատ անգամ մեր աղոթքները կարծես թե հոգի չունենան, ուղղակի բարեր ենք ասում, կամ ուղղակի պարտականություն է, ժամը եկավ, արագ շփ թպարեցինք, վերջացավ, գնաց։ Բայց մենք մոռանում ենք, որ նեղության մեջ եղող այս մարդը, իրանց այդ հեծեծանքները, այդ բարձրացրած խոսքը Աստված լսում է։ Եվ իրոք, երբ որ մենք անկեղծ հասկանանք, որ մեղքը ճիշտ բան չի, այս մեղքի մեջ մնալը ճիշտ բան չի, անկեղծ աղաղակենք, Աստված մեզ էլ կաղաղակի։ Բայց եթե ես դեռ հաշտված եմ այդ մեղքի հետ, չեմ ուզում ազատվեմ այդ մեղքից, աղոթքներ եմ անում, բիփրտեր, ինձ ազատի, ինձ չար ճամփից փոխի, ոչ մի փոփոխություն չեմ ունենա, եթե ես սրտանց չեմ ուզում հրաժարվեմ այդ չարիքից, եթե ես սրտանց չեմ ուզում իմ կյանքի մեջից այդ սխալը, այդ հիվանդությունը, այդ անեծքը դուրս գա, կտրվի, հեռանա, ու այս բանը ես պետք է ուզեմ առաջինը։ Եվ տեսնում ենք, որ Աստված ասում է շարնակելով, ուստի արի հիմա ես քեզ Փարավոնի մոտ ուղարկեմ, որպեսզի իմ ժողովրդին, Իսրայելի որդիներին Եգիպտոսից դուրս հանես։ Եվ Մովսեսը ասաց Աստծուն, ես ով եմ, որ Փարավոնի մոտ գնամ և Իսրայելի որդիներին Եգիպտոսից դուրս բերեմ։ Ուրեմն Աստված առաջի բանը, որ հանդիպում ենք այստեղ, առաջի հակադրումը, որ Մովսեսը ինչ է ասում, ասում է, ես ով եմ, որ գնամ։ Աստված ասում է, քեզ պետք է ուղարկեմ, Մովսեսը ասում է, ես ով եմ, որ գնամ։ Սիրելիներ, միգուցե այսօր Աստված մեզ էլ ասում է, ինչ անենք, և մենք հակադրվում ենք Տիրոջը։ Մենք ասում ենք, չէ, ես ով եմ, որ գնամ, Տեր Աստված։ Մենք պետք է շատ զգուշ լինենք այս բանի մեջ։ Առաջի բանը, որ Մովսեսը ասում է, ես ով եմ, Աստված զարմանալի բան է ասում 12-րդ տան մեջ, ասում է, հիրավի ես քեզ հետ կլինեմ, և սա քեզ համար նշան կլինի, որ ես եմ ուղարկել քեզ, երբ ժողովրդին Եգիպտոսից հանես, այս լեռան վրա կպաշտեք Աստծուն։ Ուրեմ հենց Մովսեսը ասում է, ես ով եմ, որ գնամ, Աստված իր այս հակադրմանը Աստծուն հակառակ խոսելուն կարծես թե հետաքրքիր բան է ասում, ասում է, որ ես քեզ հետ կլինեմ։ Որպես քրիստոնյաներ նոր ուխտի մեջ հիշում եք ինչ հետաքրքիր խոսք է ասում Հիսուսը, ասում է, եթե մեկը ուրանա իր անձը, խաչը վերցնի ու գա իմ հետևից, այսի շատ կարևոր պատվերա, որ մենք անենք։ Երբ որ մենք էլ Մովսեսի նման ասենք, ես ով եմ,
Մովսեսը անկեղծ խոնարհվելով էր այս բաները ասում. Մենք էլ այսօր կարիք ունենք հասկանանք, որ ես ով եմ։ Եթե Աստված իմ հետ չլինի, եթե Աստված ինձ չզորացնի, ես ով եմ։ Դավիթ Մարգարեն ասում է, ես որդ եմ։ Հող ու մոխիր ենք մենք։ Եթե Աստված մեր հետ չլինի, սիրելիներ, մարդը ոչնչությունը։ Երկրորդ բանը, որ Մովսեսը ասում է Աստծուն, հետաքրքիր է. Ահա ես գնում եմ Իսրայելի որդիների մոտ և կասեմ նրանց, ձեր հայրերի Աստվածը ինձ ձեզ մոտ է ուղարկել, և երբ ինձ ասեն, ինչ է նրա անունը, ես ինչ եմ ասելու նրանց։ Երկրորդ բանը ասում է, որ բավոր գնամ այդ մարդկանց ասեմ, ինձ ասեն, ով ա ուղարկել, ինչ ասեմ իրանց, ով ա ինձ ուղարկել։ Եվ Աստված ասաց Մովսեսին, ես եմ, որ եմ, և ասաց, այսպես ասա Իսրայելի որդիներին, ինձ ես եմն է ուղարկել ձեզ մոտ։ Ընդհանրապես Հին Ուղտի մեջ հետաքրքիր բան կա, երբ որ կարդում ենք ամբողջ Հին Ուղտը, Աստված տարբեր տեղեր, տարբեր անուններով, հա, տիտղոսներով է հայտնվում։ Օրինակ, մի քանի բաներ դուրս եմ գրել, որ ձեր համար պարզ լինի։ Մենք տեսնում ենք, որ երկրորդ օրինակ 10-րդ գլուխ 17-րդ տան մեջ Էլոհիմ Աստվածը որպես Էլոհիմ, այսինքն Աստված արարիչ է հայտնվում մարդկությանը։ Էլոհիմ որպես Աստված արարիչ։ Ծննդոս 14-րդ գլխում Աստված որպես բարձրալ Աստված է հայտնվում, որ գրված է Էլ Էլյոն, Աստծո անուններից է, Էլ Էլյոն։ Ծննդոս 16-րդ գլխում Աստված առաջի անգամ հայտնվում է մարդկությանը որպես Էլ Ռոյի, այսինքն ամենատես Աստված, Էլ Ռոյի։ Ծննդոս 17-րդ գլխում Աստված հանդիպում է որպես ամենակարող Աստված, Էլ Շադայ, եթե լսել եք, հա, Էլ Շադայ Աստվածը։ Ծննդոս 15-րդ գլխում Աստված հայտնվում է որպես Տեր, Ադոնայ։ Երրորդ գլխում ինքնագո, հա, ինչը որ կարդացինք, Աստված հայտնվում է որպես Եհովա, ես եմ, որ է, հա, շատ հետաքրքիր է ասում։ Եվ ծննդոց 22-րդ գլխում Աստված հայտնվում է որպես հոգացող Տեր, Եհովա Հիրե։ Ելից 15-րդ գլխում Աստված հայտնվում է Եհովա Ռաֆա, որպես բժշկող Տեր։ Ուրեմն տեսեք, Աստված ինչքան տիտղոսներ ունի։ Այսօր, որ շատ աղանդավորներ կան, որոնց դուք ճանաչում եք, ասում են, Աստծո անունը Եհովա է, Եհովա է, Եհովա չի, սիրելիներ։ Այս ինչքան անուններ ունի, նույն ձևի կարամ ասեմ, եւ Եհովա է, եւ Եհովա Հիրա, եւ Էլ Շադայ է, եւ Ադոնայ է, եւ ամեն մեկը Աստծո մի բնութագիրն է հայտնում, որպես բժշկող, որպես ամենակարող, որպես ինքնագող, որպես ամենատես, եւ այս ամեն ինչը Աստծո տիտղոսներն է։ Փառք Հիսուսին այս բանի համար։ Ուրեմն տեսնում ենք, որ Մովսեսը կանգնում ասում է, գնամ ասեմ, ով է ինձ ուղարկել, ասում է, կասես, որ ես եմ նա ձեզ ուղարկել, ես եմ, որ է։ Հաջորդ բանը, որ Մովսեսը շարնակում է, գրված է Ելից 4-րդ գլուխ առաջի համարի մեջ, և Մովսեսը պատասխանեց ու ասեց, բայց նրանք ինձ չեն հավատա, ոչ էլ կլսեն իմ ձայնը, որովհետև կասեն, Տերը քեզ չի երևացել, և Տերը ասաց նրան։ Ուրեմն, երբ որ Աստված հայտնվում է Մովսեսին և ասում է, գնամ ասեմ, ով է ինձ ուղարկել, ասում է, կասես, ես եմ, որ եմն է քեզ ուղարկել։ Եվ հիշում եք, Հիսուս Քրիստոսն էլ, երբ որ Աստված հայտնվում է մեզ, մարդկությանը հայտնվում է Հիսուս Քրիստոս անունով, Աստված մարմնով ծնվեց։ Եվ ասում են, նրա մեջ է բնակվում Աստվածության ամբողջ լեցունությունը։ Դրա համար, որ մենք ասում ենք, մեր Տեր Աստծո անունը նաև Հիսուս Քրիստոս է, մենք ճիշտ ենք ասում։ Այո, Աստված Սուրբ Երրորդություն է, բայց այդ մեր Տեր Աստծո անունը, Հիսուս Քրիստոսը, նույնպես ամենակարող Աստվածն է, նույն Ադոնայն է, նույն Էլ Ռոյին է, նույն բժշկող Տերն է, ամենատես Աստվածն է, ամեն ինչ, ինչ որ հայրը ունի, նույնը ունի որդին, սիրելիներ։ Եվ երբ որ Մովսեսը երրորդ անգամ ասում, բայց գնամ ասեմ, ինչ կլինի,
Աստված ի պատասխան Մովսեսի ասում է, որ այդ ինչ է քո ձեռքին, ասաց գավազան, եւ ասաց, գետին գցիր դա, եւ նա գետին գցեց ու այն ոս դարձավ, եւ Մովսեսը նրանից փախավ, եւ Տերը Մովսեսին ասաց, ձեռքդ մեկնիր ու բռնիր պոչից, եւ նա ձեռքը մեկնեց ու բռնեց նրան, եւ այն իր ձեռքի մեջ գավազան դարձավ։ Տեսնում ենք, որ Աստված, երբ որ ասում է, եթե դրան էլ չհավատան, դու այս հրաշքները կանես, Աստված Մովսեսին հրաշքներ անելու զորություն է տալիս։ Այսօր էլ Աստված, Սուրբ Հոգի Աստվածը մեր մեջ գալով ուզում է, որ մենք կարողանանք Քրիստոսի անվան ու փառքի համար այդ զորությունը ճիշտ օգտագործենք։ Այսօր էլ մենք կարանք, ոնց որ Տերն է ասում, ինձանից մեծ-մեծ բաներ կարաք անեք դուք։ Այդ նույն զորությունը, որ Աստված ամեն իշխանություն ու զորություն տվել է Հիսուսին, այդ նույն Հիսուսը, երբ որ մեր մեջ է բնակվում, մենք էլ այդ զորությամբ կարանք այսօր մեծ բաներ անենք։ Ուրեմն տեսնում ենք, որ շատ անգամ մարդիկ այսօր մեր խոսքին չեն լսում, եւ այդ խոսքին չլսելու դիմաց մեկ է կտեսնենք Աստված հետաքրքիր բաներ այդ մարդկանց կյանքի մեջ անում, եւ այս մարդիկ համոզվում են, որ դա Աստվածը արել։ Այս բանը իրանց կյանքի մեջ պատահական չէր կարա լինի, սա Աստծո գործն է։ Ուրեմն մենք կարանք աղոթքով կանգնենք եւ այս չար աշխարհի մեջ, որպես Աստծո զավակներ, կարողանանք Քրիստոսի ուզած կյանքը ապրել, որ Աստված զորություններով ներգործի մեր կյանքի մեջ։ Չորրորդ բանը գրված է Ելից չորրորդ գլուխ 10-րդ համարի մեջ։ Հետևյալն է ասում. Եվ Մովսեսն ասաց Տիրոջը. «Օ Տեր, ես ճարտարախոս չեմ, ոչ մինչև հիմա, ոչ էլ քո ծառայիդ խոսելուց հետո, այլ ես ծանրախոս ու ծանրալեզու եմ»։ Ուրեմն Աստված ասում է, պիտի գնաս, Մովսեսը միշտ պատճառներ ա բերում։ Չորրորդ պատճառը էլ բան չունի ասելու, ինչ է ասում։ Ասում է, ես ծանրախոս եմ, չեմ կարա խոսամ, լավ խոսք չունեմ, որ խոսամ, մարդիկ այդքան ուշ չեն դարձնի ինձ։ Ի պատասխան Մովսեսի, Տերը հետաքրքիր բան է ասում։ Եվ Տերը նրան ասաց. «Ով է մարդուն բերան տվել, կամ ով է համր կամ խուլ կամ աչք ունեցող կամ կույր դարձնողը, չէ՞ որ ես Տերս, եւ հիմա գնա, եւ ես քո բերանի հետ կլինեմ, եւ քեզ կսովորեցնեմ, ինչ որ պիտի խոսես»։ Ուրեմն Մովսեսը ասում է, ես չեմ կարա խոսամ, լեզուս լավ չի խոսում, չեմ կարա հարմար բաներ ասեմ, ծանրախոս եմ։ Աստված ի պատասխան դրան ասում է, գնա, ես քո բերանի հետ կլինեմ։ Այսօր է Սուրբ Հոգի Աստվածը մեր հետը, եւ ասում է, այն օրը ձեզ կտրվի, ինչ պիտի խոսակ, ինչ պիտի անեք։ Եվ այսօր էլ Սուրբ Հոգի Աստվածը գալով մեր մեջ, մեզ խրատում է, մեզ շտկում է, մեզ առաջնորդում է։ Չգիտեմ, ձեր կյանքի մեջ եղել է այդպիսի դեպքեր, որ իրավիճակներ ա եղել, դուք մարդկանց եք վկայել, մարդկանց բաներ եք ասել, դուք էլ չեք իմացել, թե այդ խոսքը ոնց ասեցիք այդ մարդուն։ Հետո դուք անդադարձ եք անում, տեսնում եք, որ ինչ հետաքրքիր բան ստացվեց։ Ինչի էս մարդը ազդվեց, ինչի էս մարդը էս վիճակի մեջ էս խոսքերից հետո փոխվեց։ Տեսնում ենք, որ Աստված հարմար պահի, հարմար ձևով կարա մեզ այդ խոսքը տա, եւ այդ մարդիկ կարան լսեն այդ խոսքը։ Ուրեմն Աստված Մովսեսին ասում է, «Քաջեղի, եթե դու մտածում ես, չես կարա խոսաս, ես քո բերանը կլինեմ, ես քեզ կտամ այդ խոսքը, որ դու խոսես»։ Եվ Մովսեսը տեսնում է, այլ չի կարողանում, 5-րդ պատճառաբանությունն է ասում։ Ելից 13-րդ գլուխ։ Եվ նա ասաց. «Օ Տեր իմ, աղաչում եմ, ուղարկիր, ում ձեռքով որ ուզում ես ուղարկել»։ Աստված եկել է, ասում է, քեզ պետք է ուղարկեմ, ասում է, Տեր ջան, ում ձեռքով ուզում ես, իրա ձեռքով էլ ուղարկի։ Աստված քո ձեռքով ա ուզում, ինքը ասում է, չէ, ում հետ ուզում ես ուղարկի։ Եվ Տերը ասեց. Եվ Տիրոջ բարկությունը բորբոքվեց Մովսեսի դեմ եւ ասաց. «Միթե Ահարոն ղեվտացին քո եղբայրը չէ, գիտեմ որ նա լավ է խոսում, նաեւ ահա նա դուրս է գալիս քեզ դիմավորելու եւ քեզ տեսնելու պես սրտի մեջ ուրախանալու է»։
Եվ դու խոսիր նրա հետ, եւ խոսքերը դիր նրա բերանում, եւ ես քո բերանի ու նրա բերանի հետ կլինեմ, եւ կսովորեցնեմ ձեզ, թե ինչ պետք է անեք։ Ինչ հետաքրքիրը։ Հինգերորդ բանը Աստված ասում է. Գնա, Ահարոնը քեզ ընդառաջ կգա, եւ դու ինչ որ կա իրան ասա, եւ ես ձեր երկուսի հետ կլինեմ։ Այսօր նույն բանը, սիրելիներ, մեր կյանքի մեջ է։ Աստված այս բանը, բարի լուրը փոխանցելու այս պատգամը դրել է եկեղեցուն, տվել է իր եկեղեցուն, որ Քրիստոսի եկեղեցին այս բարի լուրը փոխանցի։ Եվ մեզանից շատերը միգուցե այո, չեն կարողանում խոսան, չեն կարողանում ինչ որ բաներ անեն, բայց Քրիստոսի եկեղեցու մեջ գալով այս մեծ առաքելությունը Աստված տալով իր զավակներին, ասում է. Գնացեք եւ ամբողջ ազգերը, ամբողջ աշխարհի ժողովուրդներին քարոզեցեք։ Ուրեմն տեսնում ենք, որ մեր կյանքի մեջ շատ պատճառաբանություններ կարան լինեն։ Երբ որ Աստված մեր հետ խոսում է, մեր սրտի հետ խոսում է, մենք չպետք է հակադրվենք, այլ պետք է խոնարհությամբ ընդունենք։ Մի քանի օր առաջ վարչության ժողով էր, եւ այդպես, երբ որ հավաքված քույրերով, եղբայրներով աղոթք էին անում, մեր քույրերից մեկը հետաքրքիր մի պատգամ ասեց, որ շատ շատ ազդվեցինք, որ ուղված էր թե եղբայրակցության անդամներին, թե քարոզիչներին, թե մարդկանց, եւ այդ հանդիմանությունից ես շատ ազդվեցի։ Տեսեք, ինչն է կարևոր այսօր մեր համար, որ ամեն մեկիս այդ Աստված գիտի ոնց է խոսում, եւ դուք էլ լավ գիտեք ձեր այդ ոնց է Աստված խոսում։ Հարցը հետևյալն է, որ ես այդ խոսքերը ոնց եմ ընդունում իմ կյանքի մեջ։ Դժգոհությամբ եմ ընդունում, թե սիրով եմ ընդունում, խոնարհվելով եւ ընդառաջ գնալով Աստծո կամքին, ուզում եմ, որ իմ կյանքը փոխվի, ես ազատվեմ այդ սխալ ընթացքից, սխալ ճանապարից, սխալ վարքագծից։ Շատ կարևոր ասա։ Ու այս պահքի օրերի մեջ ես վստահ եմ, եթե մենք անկեղծ ենք Աստծո առաջ, Աստված պուճուր-պուճուր, քայլ-քայլ մեզ հանդիմանում է։ Եվ այս հանդիմանություններից չպետք է մենք խռովենք, այս հանդիմանություններից չպետք է մենք խուսափենք, չպետք է փախնենք, ապա պետք է քննենք մեր կյանքը, անկեղծ դարձի գանք, փոխենք մեր ընթացքը եւ հոժարենք Տիրոջը նվիրվել։ Տեսեք, Մովսեսը ինչ հակադրության եկավ, ինչ ասեց, ի վերջո Աստված իր օգնությունը ավելի է բազմապատկում։ Այո, ես չեմ կարա, բայց երբ որ Տերը գալիս է իմ մեջ, ինձ զորություն կտա։ Մենք շատ անգամ ասում ենք, գնանք ասենք, ով է մեզ ուղարկել, ինչ արեմ, մարդիկ ինչ կիմանան։ Մենք հիշենք, որ Աստված է ասում, գնացեք, ես ձեր հետ եմ ամեն օր։ Այդ Տերը, Հիսուս Քրիստոսը մեզ ուղարկում է։ Մարդկանց, որ գնանք ասենք, բա մարդիկ չեն հավատա, ինչ կլինի, հիշի, որ Հիսուսը քեզ զորություն ա տվել, եւ այդ զորությամբ ասում ա ձեր այդ տարբեր նշաններ կգնան, տարբեր ձևերով, հրաշներով Աստված իրա գործը անում ա։ Երբ որ մենք անկեղծ Աստծո ճանապարհի վրա լինենք, ինքը տարբեր ձևի նշաններով եւ հրաշքներով մեզ կառաջնորդի։ Ասում ա, ես ճարտարախոս չեմ։ Այո, սիրելի քույրս, եղբայրս, կարող այսօր դու խոսել չգիտես, բայց դու մի բան կարաս անես, դու կարաս սուրբ կյանք ապրես, դու կարաս այն, ինչ որ Աստված քո կյանքի մեջ արել է, մարդկանց վկայես, քո բարերով, քո խոսքերով, մարդուն ասես, թե ինչ արել Տերը քո կյանքի մեջ։ Ինչու ես դու այսօր Հիսուսի հետևորդ և ոչ թե ուրիշ բանի հետևորդ։ Շատ կարևոր է սա։ Եվ այս բանը Աստված կարա քեզ տա, սուրբ հոգի Աստվածը կարա ներգործի կյանքիդ մեջ։ Եվ ոնց որ Մովսեսը հրաժարվում է, ասում է, իմ ձեռքով պետք չի։ Երբեմն ասում ենք, «Էս ինչ քրոջը, այն ինչ եղբորը, այս մարդուն պետքա գնա վկայի, այն ինչ ծառայությունը պետքա անի», մենք ասում ենք, «Չէ, ես չէ, այդ է լիքը մարդ կա, թող իրան կանեն»։ Բայց եթե Աստված քեզ է ասում, դու պետքա անես այս բանը։ Մի պարտականությունդ քից ուրիշի վրա, մի փախի Աստծո առաջարկից։ Աստված, երբ որ կանչում է, մի վախեցի, սիրելի քույրս, եղբայրս, գնա ընդառաջ, խոնարհությամբ գնա ընդառաջ, ոչ թե մեր անձերը բարձրացնելով, այլ խոնարհվելով Տիրոջ կամքին ընդառաջ գնանք։ Եթե Աստված փոքր բանը ասե արա, այդ փոքր աննշան բանը արա, մի նայի, որ մարդ չտեսավ, մի նայի, որ քեզ ոչ մեկ չնկատեց, քեզ չգովեց, չասեց ապրես, դու Աստծո համար արա, աննկատ տեղը արած,
Քո արած այդ բարիքները Աստված ասում է հայտնապես պիտի քեզ վարձատրի։ Եվ այսօր մենք հիշենք, որ Աստված իր եկեղեցու միջոցով այս պատգամը, այս բարի լուրը մինչև Հիսուսի գալուստը անելու է։ Եվ ընտրությունը մերն է։ Մենք էլ այդ եկեղեցու զավակները լինելով, Քրիստոսի մարմնի անդամները լինելով, մենք էլ կարանք մաս ու բաժին ունենանք այդ բարի լուրի տարածման գործում։ Մենք էլ կարանք այդ մարդիկ լինենք Աստծո կամքին ընդառաջ գնալու, և ով գիտի, միգուցե մեկիս բարեկամը, հարազատը, անծանոթ չգիտեմ ով Եգիպտոսի գերության մեջը, և այսօր քո կարիք ունի, որ դու գնաս, առաջնորդես, հանես իրան այդ գերությունից Աստծո միջոցով։ Ուրեմն Տերը թող օրհնի մեզ, զորացնի մեզ, որպեսզի մեր կյանքերը քննենք այս պահքի օրերի մեջ, այս պահքի մնացած հատվածներ, և կարողանանք Աստծո լույսի ներքո մեր կյանքերը նայել և Աստծո ուզած մարդիկ լինենք։ Տերը թող ամենքի զորացնի։ Մի շատ հետաքրքիր գիրք կա, որ խորհուրդ կտայի կարդայի, կոչվում է «Գերությունից անապատ»։ Շատ հետաքրքիր գիրք է այս գիրքը և շատ օգտակար կլինի, երբ որ կարդանք և տեսնենք։ Շատ հաճախ ասում ենք, տեսեք, ոնց է, որ այդքան հրաշքներ եղավ Եգիպտոսի մեջ, այդ ժողովուրդը դուրս եկավ անապատ ու նորից սկսում էր տրտնջալ Աստծո առաջ։ Ինչի էր այսպես, որ նայենք ասում ենք, «Ա, այդ ինչ ժողովուրդ են, այդքան Աստված իրանց հետ հրաշքներ անի ու իրանք չհավատան»։ Նույն բանը այսօր մենք ենք, ամեն օր մեր կյանքի մեջ Աստված հրաշքներ է անում։ Ամենամեծ հրաշքներից մեկը, որ դու քնում արթնանում ես, այս էլ է հրաշք։ Մենք մտածում ենք պետք է այդպես էլ լինի, բայց այդպես չի, շատ մարդիկ չեն լուսացնում։ Շատ մարդկանց կյանքում դժբախտություններից ազատվում են, ասում են, դե պատահականությունը այդպես էլ պետք է լինի։ Ոչ, ինչի հենց այդ ժամանակ, հենց այդ պահին ու քո հետ, ու Աստված քեզ ազատագրում է, ի՞նչն է պատահականություն։ Ուրեմն մենք ենք, որ չենք ընդունում, մենք ենք կույրը, որ չենք տեսնում Աստծո ձեռքը, Աստծո առաջնորդությունը, Աստծո արածը մեր կյանքերի մեջ, և դրա համար էլ շատ կարևոր է, որ մենք ամեն օր գոհանանք Աստծուց և ամեն օր կարողանանք Աստծո կանքը փնտրել, որ բարին, հաճելին ու կատարյալն է մեր համար։ Ուրեմն Տերը թող զորացնի, օրհնի իր անվան ու փառքի համար, ամեն։